Շագանակագեղձի քաղցկեղը շարունակում է համարվել կյանքին վտանգ սպառնացող պաթոլոգիա։ Մասնագետի խորհրդով 45 տարեկանից սկսած բոլոր տղամարդիկ պետք է տարվա մեջ գոնե 1 անգամ այցելեն ուրոլոգի, կատարելով համապատասխան հետազոտություններ։ Այդ պարզ այց ուրոլոգի թույլ է տալիս ժամանակին հայտնաբերել շարունակագեղձի քաղցկեղը, իր ժամանակին հայտնաբերված քաղցկեղը լիարժեք բուժելի է։ Մարդը բուժվում է, պահպանում է իր միզապահությունը, իրատության շնորհիվ պահպանում է իր ֆունկցիոնալ ֆունկցիան, վերադառնում է ընտանիք եւ մոռանում է իր հիվանդության մասին։ Մարդկանց մեծամասնությունը շատ հաճախ բժշկի դիմում է, երբ հիվանդությունն արդեն բարդացած փուլում է եւ կարիք կա վիրահատության։ Նայիրի բժշկական կենտրոնում իրականացվում է արմատական պրոստատեկտոմիա, շագանակագեղձի արմատական հեռացում նաեւ լապարասկոպիկ եղանակով։ Մեր երկրում բացառիկ վիրահատություն է, քանի որ եզակի բժշկական կենտրոններ են այդ մեթոդը կիրառում, որոնցից մեկը Նայիրին է։ Ռուբեն Հովանեսյանի խոսքով շագանակագեղձի քաղցկեղի վիրահատության մեթոդը խոսում է տվյալ հիվանդանոցի բարձր որակի մասին։ Սա իմ կարծիքը չի, սա համընդհանուր կարծիք է, եւ սա ամբողջ աշխարհում է այսպես։ Լապարասկոպիկ վիրաբուժությունն ունի իր առավելությունները։ Նախ եւ առաջ դա վերաբերում է հետվիրահատական տրավմային։ Ի տարբերություն բաց վիրահատության, երբ բավական խոր է եւ մեծ 15-ից 25 սանտիմետրանոց կտրվածք է լինում, լապարասկոպիկի ժամանակ ոչ միայն արտաքին վերք չի լինում, այլև օրգանիզմի ներսում վնասումը շատ ավելի փոքր է լինում։ Աշխատանքը, քանի որ կատարվում է գործիք ներդրությամբ, այն շատ ավելի ճշգրիտ է։ Նույնիսկ այն մի քանի տոկոսի տարբերությունը կա, նրանք 5-10% տարբերությունը կա, որը կա թե ֆունկցիոնալ տեսանկյունից եւ թե օնկոլոգիական տեսանկյունից, այսօր դա նույնպես իր դերնու նշանակությունը ունի։ Թեկուզ հենց միայն վերքի բացակայության պատճառով պացիենտն անհամեմատ ավելի շուտ է կազդուրվում, ցավերն ավելի քիչ են լինում, հաջորդ օրն արդեն պացիենտը ոտքի է կանգնում, մյուս օրը գնում տուն։ Ֆունկցիոնալ տեսանկյունից էլ պացիենտի միզապահությունը մի փոքրիկ ավելի լավն է լինում, եւ ֆունկցիոնալ տեսանկյունն է սեռական ոլորտում արդյունքը նույնպես շատ ավելի լավն է լինում, եւ բնականաբար կատետրը շատ ավելի կարճ է մնում, եթե կտրվածքով կատարվող վիրատության ժամանակ մինչեւ 10-14 օր կատետրը պահվում է, միզուկային կատետրը, ապա այս վիրատությունից հետո կարող է հեռացվել 3 օր հետո, 5 օր հետո, շատ ավելի կարճ։ Բնականաբար պացիենտի հիվանդանոցում մնալ ամեն օրը դա խնդիր է, բնականաբար պացիենտի ցավ ունենալը ցավը մնական անհամատեղելի քիչ է, ասենք ցավազեր կողներ դեղորայքներ օգտագործելը շատ ավելի քիչ է, բազմաթիվ այսպիսի գործոններ կան, որոնք կարծես թե մաներ են, բայց այդ ամենը երբ որ միավորում ենք իրար մեջ, դառնում է շատ մեծ առավելություն, շատ մեծ ունիկալ առավելություն, որը տալիս է մեզ արմատական լապարասկոպիկ պրոստատեկտոմիա։ Նայիրի բժշկական կենտրոնում լապարասկոպիկ եղանակով կատարվում են ոչ միայն արմատական պրոստատեկտոմիա, այլև բազմաթիվ այլ վիրահատություններ։ Մասնագետները խորհուրդ են տալիս հետևել առողջությանը եւ չկորցնել բժշկի դիմելու թանկագին ժամանակը։